Բարև ձեզ, ես Վիրապյան Նարինեն եմ, սա իմ քույրիկ Նարանն է։ Մենք ձեզ համար մի քանի պարային շարժում ցույց կտանք, որ դուք կարողանաք գեղեցիկ պարել։ Ի, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մենք բարձրացնում ենք թաթերի վրա, ի, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, մեկ, երկու, երեք, չորս, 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 մեկ, երկու, երեք, չորս,